Ձեր կարծիքը խաղի մասին, հետո հարցեր։ Խաղը երևի երկու կողմանի ագրեսիվ խաղ էր, շատ էմոցիոնալ։ Վերջնամասում մի քիչ կոնցենտրացիան թողեցինք, կարծում եմ մեր սխալներից հենց պարտվեցինք, որ կարելի էր ավելի վստահ խաղալ պաշտպանությունում, որը որ չեղավ։ Ու ինչ որտեղ կարող է հոգնածությունն էլ իր դերը խաղաց նախորդ հավից։ Հարցեր ունեք։ Իսկ կարելի ասել, պարոն Խաշմանյան, որ ոչ միայն հոգնածություն, այլ նաև էմոցիոնալ ֆոնի վրա, նման հաջողությունից հետո գուցե նաև էմոցիոնալ ֆոնը։ Դե էմոցիոնալ ֆոնը պետք է, կարծում եմ, չէ, էմոցիոնալ ֆոնը երևի ընդհակառակը պետք է ինչ-որտեղ օգներ մեզ։ Երևի ավելի շատ հոգնածության խնդիր էր, որ կոնցենտրացիան վերջում կորավ։ Դե չէ, էմոցիոնալ ընդհակառակը պետք է ավելի լավ լիներ։ Բայց խնդիրներ ունենք, վնասվածքներ, բացակայող խաղացողներ, հետո իրա դերն ունի ու նշանակությունը։ Հարցեր։ Պարոն Խաշմանյան, Փյունիկից պարտվեց Արաշկերտ, հիմա էլ Արարատ Արմենիայում, արդյոք արդեն գործել եք չեմպիոնս աշխարհը։ Դե գիտեք, պատական ոչ մի բան չի լինում ֆուտբոլում, եթե վերցնենք սենց թեորիապես, ինչ որտեղ կարող ենք պայքարել, բայց կարծում եմ, որ այսօր ընդհակառակը մենք պետք է ամեն ինչ անենք, որ երեկում լինենք։ Ես ռեալ եմ խոսում, չեմ ընկնում ֆանտազիաների հետևից։ Եթե այսօր մենք հաղթեինք, այո, մենք ռեալ շանսեր ունեինք պայքարելու, բայց միջև էլ պայքարելու ենք, որովհետև կորցնելու բան չկա։ Բայց պետք է խոսենք այն, ինչ որ կա։ Այսինքն Փյունիկի հետ 9 միավորի տարբերությունը դա շատ մեծ տարբերություն է վերջի խաղերի համար։ Եթե խոսում ենք չեմպիոնությունից, պարոն Խաշմանյան, դուք միշտ նշել եք, որ ձեր գլխավորած թիմը պետք է մրցունակ լինի նաև Եվրոպայում։ Արաշկերտը արդեն ունի ուղեգիր, այս Արաշկերտը մրցունակ կլինի այս կազմում։ Դե անպայման պետք է համալրումներ լինի, անպայման։ Մենք չգիտենք դեռ ինչ կլինի, բայց եթե մենք ուզում ենք մրցունակ լինենք, այո, դուրսը եվրոպական մակարդակի վրա, մենք պետք է ունենանք լավ համալրումներ։ Ամեն ինչ պետք է հաշվի առնել դրսի համար։ Ինչ արծե Շնորհակալություն, ստորջությունս։